Ֆրեզնոյի Griffith Way փողոցի փոքրիկ տան ցուցանակին գրված է «Վաճառվում է»։ Տունը, որտեղ 17 տարի ապրել է Պուլիցերյան մրցանակի դափնեկիր և օսկարակիր Վիլյամ Սարոյանը, դատարկ է։ Կիսակոտրված դռան վրա փակցված է աճուրդի հայտարարությունը։ Ցավալի է տեսնել տան անմխիթար վիճակը, սա պատմական տարածք է։ 1981-ին Սարոյանի մահվանից հետո տունը 3 սեփականատեր է ունեցել։ Վերջին սեփականատերը տունը վաճառում է մոտ 170 000 դոլար պարտքի պատճառով։ Ֆրեզնոյում ապրելու տարիներին Սարոյանը 10 գիրք է գրել, որոնց վերնագրերը գրված են վաճառվող տան հուշատախտակին։ Դրանց մի մասը հարևան Էռնեստո Բական նվերը ստացել հենց հեղինակից։ Ես իմ կյանքի մեծ մասն եմ այստեղ անցկացրել, սարսափելի է տեսնել այս վիճակը։ 1964-ին կառուցված տունն ունի 3 ննջարան եւ 1 լոգասենյակ։ Երբ տան սեփականատերը Սարոյանն էր, տան բակում նաեւ պտղատու ծառեր կային։ Հարևանները պատմում են, որ Սարոյանը հարևաններին վճարում էր այգու ծառերն իր բացակայության ժամանակ ջրելու համար։ Տունը Ֆրեզնոյի կենտրոնում է, այն ներառված է քաղաքային պատմական արժեքների ցանկում։ Anything as far as the regular upkeep. Տան հետ կապված բոլոր իրավունքները դրա տնօրինումը մասնավոր սեփականատիրոջն է պատկանում։ Տունը գնելու եւ Սարոյանի թանգարանի վերածելու Սփյուռքի նախարարության կոչին առայժմ արձագանքող չկա։ Տարբեր կազմակերպություններ դրամահավաք են սկսել, բայց դրանց հավաքած գումարը բավարար չէ, իսկ աճուրդին մնացել են հաշված ժամեր։ Այն կկայանա մայիսի 5-ին Ֆրեզնոյի շրջանային դատարանում։ Նոր սեփականատիրոջի հայտ գալուց հետո միայն կպարզվի, կպահպանվի արդյոք տան հուշատախտակը, որի վրա գրված է. «Այստեղ ապրել է Պուլիցերյան մրցանակի դափնեկիր և օսկարակիր Վիլյամ Սարոյանը»։ Նազելի Գրիգորյան, ժամ լրատվական։